Նկարիչների միության անդամ Մհեր Ստեփանյանը կյանքի կեսդարը տոնում է անհատական ցուցահանդեսով, որը նվիրել է անկախության 25-ամյակին։ Ես որոշեցի անեմ խառը, այսինքն այստեղ կան մարդկային կատակերգություն, Սասնա ծռեր, ուրեմն բնանկարներ կան, շատ օպտիմիստական, իմպրեսիոնիստական, ուսուցիչների մասին կա, տարբեր թեմաներ, այսինքն ցուցահանդեսը դարձավ ռետրոսպեկտիվ, այսինքն հետահայաց տարբեր շրջանների նկարներ են։ Ցուցահանդեսին ներկայացված է շուրջ 60 նկար, որոնց վաճառքից ստացված ողջ հասույթը նկարիչը որոշել է տրամադրել Ապրիլյան պատերազմից հետո դատարկված Թալիշ գյուղին։ Թողել ադրբեջանցիների հսկողության տակ այդ գյուղը, ինձ թվում է հանցագործություն է։ Հենց այդ գյուղն եմ բանալել, դա դարպաս է, Մարտակերտի շրջանի մեծագույն գյուղերից մեկն է, այդ դուռը որ բացվեց, մինչև ստեղ կհասնեն, էլի։ Պետք է այդ հարցերը լուծել արագ։ Ու պետք է այնտեղ ուշադրություն դարձնել, որ այնտեղ պնդվի, որպեսզի ոչ մի ախորժակ չունենա։ Եթե այնտեղ մարդ բնակվի, պարզա որ պետք է պահեն այդ հողը։ Եթե այնտեղ մարդ չբնակվի, մենք մեր ձեռով տալիս ենք այդ հողը։ Մհեր Ստեփանյանը խուսափեց նշել իր կտավների գինը, բայց հորդորեց ցուցահանդեսին գալ լիքը գրպաններով։ Թող գան այն մարդիկ, ովքեր կարող են $3000 ծավալ փող տան, որովհետև $1000 կամ ասենք $500 մենք չենք կարող օգնել կամ տանիք փոխենք կամ ինչ-որ պատշար ենք եւ այլն։ Նկարիչների միությունում Մհեր Ստեփանյանի ցուցահանդեսը կգործի մինչև սեպտեմբերի 10-ը, սակայն կտավները կվաճառվեն նաև ցուցահանդեսի ավարտից հետո։